սկզբանե ոչ լեգիտիմ եք համարում։ Ես մի բան գիտեմ։ Ցանկացած քաղաքական միավոր, որը ցանկացած քաղաքական միավոր, որը խոստում է տալիս, գալիս է իշխանության եւ չի կատարում, այլևս ոչ լեգիտիմ է։ Լեգալության խնդիրը դնում է մի կողմ։ Ինչ ոչ լեգիտիմ իշխանությունները ինչ քննարկել, ինչ է մեկնաբանել։ Պարոն Պողոսյան, իրենք ասում են, որ մեզ ընտրել է 600 հազարից ավելի քաղաքացի։ Ընդամենը 1.24-ն է, 1.24-ն է ժողովուրդ, թե երկու երրորդը։ Ուրեմն ասեմ, երբ որ 600 է ասում, ինքներդ հարց չեք տալիս, այդ 600-ը 2 միլիոնից քանի տոկոսն է, եւ ժողովուրդ ասած, որ ասում են, դա ովքեր են։ Չգիտեմ, թող թիվ ասեն, 100 հազարն է, 200 հազարն է, 1 միլիոնն է, 3 միլիոնն է, աշխարհով մեկ սփռված 10 միլիոնն է։ Մանիպուլյացիաներին ենթարկվելու իմաստ կա։ Փաստն է, չէ՞։ Ինչ ենք նոյեմբերի 9-ին հայերով գալիս Եռաբլուր, այ ոչ թե միշտ ոնց մայիսի 9-ին էին գալիս օրինակ, կամ սեպտեմբերի 2-ին։ Մեր օրակարգը ինչ է փոխվել։ Դա չի արդյունքը։ Հիմա արդյունքով գնահատենք։ Թե Արցախի էջը փակել են, պարոն Պողոսյան։ Ով։ Իրենք ՔՊ-ն բոլոր պատգամավորները ասում են, մեր համար Արցախի էջը փակված է։ Ես մեկ անգամ չեմ կրկնել դրա մասին։ Կա որևէ հայ, ում սրտում, հոգում եւ մտքում կա Արցախը, Արցախի էջը փակ չի։ Նույնիսկ Բաքվի բանտերում մարդիկ կան, որ ասում են Արցախի հարցը փակ չի։ Այ դա տարածեք։ Այ դա ասեք։ Այո։ Ռուբեն Վարդանյանին կան, ինչի վստահ եք, որ մնացած, ովքեր որ գերի են գտնվում այնտեղ, այդ նույն կարծիքին չեն։ Արցախի էջը չի փակվելու, մինչև աշխարհում կա գոնե մեկ հայ, ում սրտում, հոգում եւ ոգում կա Արցախի հարցը, դրա համար խնդիր է լուծել։ Այս բոլոր մարդիկ, ովքեր որ այսօր գալու են ստեղ, ոնց կարան իրանք համարեն Արցախի հարցը փակ։ Այդ դեպքում վերադարձի հնարավորություն տեսնում եք։ Ես գիտեմ, որ աշխարհում անհնարին բան չկա։ Ամբողջ հարցը այն է, որ երբ որ երեխան ծնվում է եւ միգուցե 5 տարեկանում երազում է, օրինակ, ծանրամարտի աշխարհի չեմպիոն դառնա, ինքը չի կարա 6 տարեկանում դա անի, բայց կարող է անել 20 տարեկանում։ Ուրեմն պետք է մի բան ունենալ, որ եթե մենք երազանքը մեր պահենք, որևէ մի բան անհնարին չի։ Իսկ երազանքի հիմքը մեր պարտքն է այստեղ հավերժացած մեր ազգային հերոսներին։ Իսկ այսօր խաղաղությունը իրատեսական համարում եք, երբ նշում եք, որ Բաքվի բանտերում էլ ունենք ռազմական Կներեք, մի արդեն հասկանալի է ինչի մասին է։ Պարզապես դեռ մի հատ հարց վարում։ Երբ որ ձեզ խաղաղություն են ասում, դրա դիմացի գաղափարը որ մեկն է։ Վախ։ Նայեք, աշխարհի ամեն ինչը այդ նույն չինական ինյանի կամ սև ու սպիտակի, չէ՞։ Երբ որ ասում ենք հաղթող, մինչև չլինի, ինչի համար ենք ասում, որովհետև կա մեկը, որը պարտվել է։ Մենք համեմատության համար պետք է անենք։ Երբ որ ձեզ խաղաղություն են ասում, բայց դա ներկայացնում են վախի մթնոլորտի մեջ, որ սենց չանենք, պատերազմ է լինելու։ Ուրեմն դա խաղաղություն չի։ Խաղաղության բառի մեջ վախ չի կարող լինել։ Իսկ ձեզ խաղաղությունը վախացնելով են բերում։ Ուրեմն եկեք այդ բառը ընդհանրապես մի օգտագործեք, էլի։ Ասում են կրակոց չկա, ուրեմն կա խաղաղություն։ Գիտեք ինչքան ժամանակ կրակոց չի եղել։ Քանիսն եք տեսել, որ ամիսը մեկ մեր Շուշաբանդից նկար էի հրապարակում։ Ճանապարհ կար, գնում գալիս ենք, բայց երբ որ ինձ հարցնում էիք, ինչ էի պատասխանում միշտ։ Մեր պատերազմը չի ավարտվել։ Հիմա էլ չի ավարտվել։ Հիմա էլ չի ավարտվել։ Փաշինյանը ընդունել է սխալը, ֆեյսբուքյան Չի ընդունելու, երբ ես տեսել սխալված մարդը սխալ Որն է իմ սխալը, տեսան հրապարակել 40 Ես Փաշինյանին չեմ հետևում, ոչ լեգիտիմ իշխանություններին չեմ հետևում, ձեզ խորհուրդ եմ տալիս։ Շատ լավ, ասել էր կարող էր կանխել, Ինչ ասեմ, հերթական մի հայ մի բան է ասել, նստեմ մեկնաբան։ Թվականին ընդունել, որ Արցախը Ադրբեջանի կազմում։ Ինքը դրա մասին մի քանի անգամ էլ ասել էր, եկեք հիշել։ Նոր տեսա։ Էդի հա ասենք վերահրապարակել է, բայց բան չի արել։ Ասենք հիմա ինչ որ ասել է, ինչ սխալի համար պատասխան են տալիս, ոչ թե հրապարակում են։ Իսկ երբ որ մարդ գիտակցում է, որ սխալ է արել, ինչ է անում։ Հրաժարական է տալիս, հեռանում է, ոչ թե թատրոն է բեմադրում, մնալով իշխանության մեջ նոր ընտրությունների անուն դրած տակ կազմակերպում, հետո մեր վրա վաճառում, թե հրաժարականն են տվել։ Ոչ հրաժարական տվածները, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը ասեց հեռացավ։